Այսօր 44-օրյա պատերազմի մեկնարկի տարելից 4 տարի առաջ այսօր առավոտյան 7:10-ին Ադրբեջանը Թուրքիայի բացահայտ աջակցությամբ համալրված նաև վարձկան ահաբեկիչներով ծանր զինատեսակների անօթաչու թռչող սարքերի գիրառմամբ հարձակվեց Լեռնային Ղարաբաղի վրա։ 2020 թվականի 44-օրյա պատերազմի հետևանքով զոհվեցին 3830 զինծառայող և քաղաքացիական անձ, 175 զինծառայողի և 20 քաղաքացիական անձի գտնվելու վայրը մինչև օրս անհայտ է։ Սեպտեմբերի 27-ին Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան Քրիստինա Քվինը զորակցեց եւ իր հարգանքի տուրկը մատուցեց Հայաստանի եւ Ադրբեջանի միջև տասնամյակներ տևող հակամարտության հետևանքով իրենց կյանքը զոհած հայերին։ Մենք վերահաստատում ենք մեր հաստատուն աջակցությունը տարածաշրջանում տևական եւ արժանապատիվ խաղաղության հաստատմանը, որը կապահովի կայունություն եւ անվտանգություն, նշված է ԱՄՆ դեսպանության հաղորդակցության մեջ։ Ըստ Նիկոլ Փաշինյանի, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղությունը իրատեսական է, այս մասին Նիկոլ Փաշինյանը հայտարարել է ՄԱԿ-ի գլխավոր Վեհաժողովի 79-րդ նստաշրջանում իր ելույթի ժամանակ։ Վարչապետն իր ելույթում մասնավորապես նշել է, որ օգոստոսի 30-ին Հայաստանն ու Ադրբեջանը ստորագրեցին երկու երկրների սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգը։ Սա կողմերի միջև առաջին երկկողմ իրավական պայմանագիրն է, բայց առավել էական է այն, որ այդ փաստաթղթով Հայաստանն ու Ադրբեջանը պայմանավորվել են 1991 թվականի Ալմաթայի հռչակագիրն ամրագրել որպես երկու երկրների միջև սահմանազատման բազային սկզբունք և առաջնորդվել դրանով։ Սա նշանակում է, որ Հայաստանն ու Ադրբեջանը դե յուրե վերահաստատել են միմյանց տարածքային ամբողջականության ճանաչման ու խորհրդային միության ժամանակ գոյություն ունեցած սահմանների անխախտելիության սկզբունքը, ինչը հիմնարար գործոն է խաղաղության հաստատման համար։ Ադրբեջանի նախագահը եւ ես արդեն բազմիցս հայտարարել ենք, որ նշված պայմանագրի առնվազն 80%-ը համաձայնեցված է։ Նիկոլ Փաշինյանը խոսել է Հայաստանի սահմանադրության վերաբերյալ Ադրբեջանի պնդումներին, նշել, որ Հայաստանի սահմանադրության մեջ չկան տարածքային պահանջներ Ադրբեջանի նկատմամբ։ Հայաստանը պատրաստ է այդ մասին մանրամասն գրավոր հիմնավորումներ տրամադրել այս հարցով հետաքրքրվող բոլոր միջազգային գործընկերներին, ասել է Նիկոլ Փաշինյանը։ Ադրբեջանը, սակայն, պնդում է, թե խաղաղության պայմանագրին խոչընդոտում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, որն իբրև թե տարածքային պահանջները պարունակում Ադրբեջանի նկատմամբ։ Բայց ուշադրություն դարձրեք, մենք Ադրբեջանի սահմանադրությունը խաղաղության պայմանագրի խոչընդոտ չենք համարում, այն պարզ պատճառով, որ խաղաղության պայմանագրի նախագծի համաձայնեցված մասում ունենք ձևակերպում, որ լուծում է խնդիրը, և այդ ձևակերպումը հետևյալն է. Կողմերից ոչ մեկը չի կարող վկայակոչել իր ներքին օրենսդրության դրույթները, որպես հիմնավորում սույն համաձայնագրի չկատարման համար։ Հետևաբար, պայմանագրի ստորագրումը կհասցեագրի թե Հայաստանի, թե Ադրբեջանի մտավախությունները և իրավական երաշխիքներ կստեղծի դրանց հիմնարար հասցեագրման համար։ Սեպտեմբերի 26-ին Նյու Յորքում ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի նախաձեռնությամբ և մասնակցությամբ տեղի ունեցել Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովի հանդիպումը։ Կողմերը համաձայնել են ներդնել լրացուցիչ ջանքեր խաղաղության և միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի ամենասեղմ ժամանակահատվածում կնքման ուղղությամբ։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը խրախուսել է Հայաստանի և Ադրբեջանի շարունակել առաջընթացը բանակցություններում խաղաղության համաձայնագիրը հնարավորինս շուտ ավարտին հասցնելու համար։ Այս մասին հայտարարել է ԱՄՆ պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլերը։ Պետքարտուղար Բլինքենը գոհունակություն է հայտնել երկու նախարարներին այն առաջընթացի կապակցությամբ, որ Հայաստանն ու Ադրբեջանը հասել են կայուն և արժանապատիվ խաղաղության հաստատման ուղղությամբ և քաջալերել է երկու երկրի շարունակական առաջընթացը հնարավորինս շուտ համաձայնագիրը վերջնական տեսքի բերելու համար, ասել է Միլերը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի կարծիքով Երևանի և Բաքվի միջև խաղաղության վերաբերյալ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի մոտեցումները բացասական չեն թվում։ Թուրքիայի նախագահը հավելել է, որ հայ-ադրբեջանական խաղաղության գործընթացի հաջող ավարտն իր դրական ազդեցությունը կունենա նաև Երևանի և Անկարայի հարաբերությունների կարգավորման վրա։ ՄԱԿ-ի գլխավոր Վեհաժողովի շրջանակում կայացել է Գերմանիայի և Թուրքիայի արտգործնախարարներ Աննալենա Բերբոքի և Հական Ֆիդանի հանդիպումը, որի ժամանակ քննարկվել են հայ-ադրբեջանական հարաբերությունները։ Թուրքիան կարևոր միջնորդ է տարածաշրջանում խաղաղության հաստատման համար։ Թուրքիան կարող է նպաստել Հայաստանի և Ադրբեջանի միջև պատմական խաղաղության կայացմանը, գրված է Գերմանիայի արտաքին գործերի նախարարության X-ի էջում։
Սեպտեմբերի 26-ին Նյու Յորքում արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Իրանի Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարար Սեյեդ Աբաս Արաղչի հետ։ Գոհունակության պարծենագրելով երկու հարևան երկրների միջև ձևավորած բարեկամական հարաբերությունների բարձր մակարդակը, Արարատ Միրզոյանը և Սեյեդ Աբաս Արաղչին քննարկել են փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող ուղղություններով գործակցության ներուժը լավագույնս իրականացնելու հնարավորությունները։ Հարավային Կովկասում հարատև խաղաղության հաստատման համատեքստում նախարար Միրզոյանը ներկայացրել է Ադրբեջանի հետ Հաղաղության պայմանագրի կնքման ուղղությամբ վերջին քննարկումները։ Նյու Յորքում Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը հանդիպել է Լիբանանի իր գործընկեր Աբդալլահ Բուհաբիբիի հետ։ Կողմերը քննարկել են մերձավոր արևելքում տիրող իրավիճակը։ Միրզոյանը ցավակցությունն է հայտնել Լիբանանի քաղաքացիական ամենակցության շրջանում վերջին զոհերի համար։ ԿԳՄՍ նախարարությունը տեղեկացնում է, որ կրթության, մշակույթի և սպորտի ոլորտներում գործունեության համար պարտադիր զինվորական ծառայության զորակոչից տարկետում ստանալու համար փաստաթղթերի ներկայացման վերջնաժամկետն է 2024 թվականի հոկտեմբերի 31-ը ներառյալ։ Հայաստանի հակակոռուպցիոն կոմիտեում քննված քրեական վարույթով հիմնավորվել է, որ կչնզբաղեցնելով Տավուշի մարզի համայնքներից մեկի վարչական ղեկավարի պաշտոնը և հանդիսանալով պաշտոնատար անձ կատարել է պաշտոնեական կեղծիք։ Մասնավորապես նախաքննությամբ պարզվել է, որ կչն 24 թվականի փետրվարին համայնքապետարան է ներկայացրել իր ստորագրությամբ վավերացված Տավուշի մարզի բնակավայրերից մեկի 20-ից 51 տարեկան բնակիչներ հանդիսացող Հայաստանի զինապարտ քաղաքացիների անվանացուցակ, որի մեջ եղել է նաև իր որդու տվյալները։ Կչն սակայն մտադրված լինելով ազատել որդուն Հայաստանի պաշտոնության նախարարության կողմից կազմակերպող 25-օրյա վարժական հավաքներից կեղծ նշում է կատարել վերջինիս Ռուսաստանի տաշնությունում գտնվելու մասին այն դեպքում, երբ որդին այդ պահին գտնվել է Հայաստանի Հանրապետությունում։ Այնուհետև ակնհայտ կեղծ տեղեկատվություն պարունակող փաստաթուղթը կչն ուղարկել է համայնքապետարան, որից հետո այն դրվել է պաշտոնական շրջանառության մեջ։ Անսար Ալլահ ռովարար շարժման հութիները հարվածներ են հասցրել Իսրայելի Թել Ավիվ և Աշկելոն քաղաքների ռազմական թիրախներին։ Իսրայելի պաշտպանության բանակը Թել Ավիվին և Աշկելոնին հարվածների մասին հաղորդագրություններն առայժմ չի մեկնաբանել։ Իսրայելի պաշտպանության նախարար Յոավ Գալանտը հայտարարել է, որ բանակն ուժեղ հարվածներ է հասցնում Լիբանանի տարածքում Հզբոլլահ շարժման թիրախներին և կշարունակի դա անել այնքան ժամանակ, քանի դեռ Իսրայելի հյուսիսում Լիբանանի հետ սահմանին անվտանգությունը չի վերականգնվել։ Եթե ՆԱՏՕ-ն հարձակվի Բելարուսի վրա, միջուկային զենք է կիրառվելու այսօր ուսանողների հետ հանդիպման ընթացքում հայտարարել է Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն էլ ևս անվտանգության խորհրդի նիստում հայտարարել էր, որ Ռուսաստանը փոխում է իր միջուկային դոկտրինը և Կրեմլն այսուհետ իրավասու է միջուկային զենք օգտագործել։ Նիդերլանդցի նկարիչ Վինսենտ Վան Գոգի կառնաված նավակներ կտավը Չինաստանի Հոնկոնգ քաղաքի աճուրդում վաճառվել է 27.6 միլիոն դոլարով, ինչը ցածր է մասնագետների ակնկալած գումարից։ Նշվում է, որ փորձագետները սպասում էին, որ Կարլո Բուրբոն, Սիցիլիացու կնոջը, Կամիլիային պատկանող կտավը կհաջողվի վաճառել 29.6 միլիոնից մինչև 48.8 միլիոն դոլարով։ Արդյունքում Վինսենտ Վան Գոգի աշխատանքը, որն ամենաթանկ լոտն էր, գնվել է 32.1 միլիոն դոլարով ներառյալ գանձումները։ Վաճառքի գումարը առանց գանձումների կազմել է 27.6 միլիոն դոլար։ Հելեն Փոթորիկը Մեքսիկայի ծոցից հասել է ԱՄՆ Ֆլորիդայի նահանգի հյուսիսարևմուտք որպես 4-րդ կատեգորիայի փոթորիկ։ Փոթորիկի հետ կապված արդեն առնվազն 3 մահ է արձանագրվել։ Նշված նահանգներում նաև Ալբամայում և Վիրջինիայում արտակարգ դրության ռեժիմ է հայտարարվել։ Մեկ մարդ մահացել է Ֆլորիդայում, երբ նրա մեքենայի վրա ընկել ճանապարհային նշան, եւս երկուսը մահացել են Ջորջիայում հնարավոր պտտահողմից։